Բարև ձեզ, տիկին Հակոբյան։ Հիշում եք, որ դիրքերում անընդհատ ասում էի՝ եկեք ձեզ շախմատ խաղալ սովորացնեմ։ Այսօրվա համար էի ասում։ Ախր որ ինձ լսեիք, որ ասում եմ, որ կրթվելը ոչ թե նորաձև է, այլ պարտադիր, ինչպես պարտադիր է, օրինակ, շնչելը, հաց ուտելը, կրթվելն էլ անընդհատ մարդ պետք է կրթվի, ոչ թե մի պահ նորաձև է, էլ նորաձև չի։ Այ որ շախմատ իմանայիք, կիմանայիք, որ գոյություն ունի տերմիններ շախմատում, որոնք օգտագործվում են կյանքում, ինչպիսին են, օրինակ, ցուգցվանգը, ցայտնոտը, զոհաբերությունը, ու կիմանայիք, որ շախմատում մեկ քայլի համար, պատասխան քայլի համար պետք է ընդամենը 3 րոպե, ոչ թե 10 օր։ Ու ամենակարևորը, կիմանայիք, որ շախմատում թագուհին չի ընկնում զինվորի հետևից։ Նու, ընկնում է, եթե դա թշնամու զինվորն է, բայց թագուհին չի ընկնում իր զինվորի հետևից ու այդ զինվորին ժերտվ է տալի։ Ինչևէ, ձեզ լավ օր եմ մաղթում, այ իմիջիայլոց Ջերմուկի սարերում էի ու այնտեղ դեռ յասամաններ կան։ Սիրով, եթե ուզենաք, կնվիրեմ, շատ եմ քաղել, որտեւ յասաման շատ եմ սիրում։ Ձեզ լավ օր, շնորհակալ եմ արձագանքի համար։